Naxaver kimi etəcək. Naxaver kimi. Naxaver kimi etəcək üçün əli. Ձերեք սկսում եք քննարկում, որը նվիրված է ուրեմն մեդիաների նկատմամբ վերաբերմունքին, մեդիան թիրախում է, այսպես ենք վերնագրել, ինչպես վերականգնել ԶԼՄ-ների նկատմամբ վստահությունը, վերջերս ուրեմն CRR-ին հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնում Հայաստանը ներկայացրեց հետազոտություն, որ 2021 թվականի դեկտեմբերից մինչև 22 թվականի փետրվար ընթացած ժամանակահատվածում է իրականացվել, որ վստահելի կառույցների ցանկում վերջին լրատվամիջոցներն են, որոնց լիովին վստահում են հարցվածների միայն 2%-ը, իսկ 52%-ի համար ԶԼՄ-ները ընդհանրապես վստահելի չեն։ Սրան գումարվում է նաև ապելության խոսքը, որ ուղղվում է ԶԼՄ-ների նկատմամբ, սրան գումարվում է բևեռացվածությունը, քաղաքական ացվածությունը և պատկերը կարծես ամբողջանում է վատ իմաստով, հա, մեդիան, որ պետք է լիներ բոլոր խնդիրների, այսպես ասած, արծարծող է և է բարեխիղճ մեդիան, բայց դրա հետ մեկտեղ նաև բարեխիղճ մեդիան է, այսպես ասած, այս ստատիստիկայի տակ ընկնում և որոշակի առումով դժում։ Այս քննարկումը մենք Աննա Վասարյանների կրթական կենտրոն ՀԿ-ի և ՀԿ-ի ակումբի նախաձեռնած մասնագիտական ուսուցման հանրային քննարկման շարքից է և մեր ուրեմն բանախոսներն են Աշոտ Մելիքյան, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ, Բորիս Նավասարդյանը, Երևանի մամուլի ակումբի նախագահ, Քրիստինե Բարսեղյանը, հետաքննական պարբերականի գործադիր տնօրեն, Արևիկ Սահակյանը, Ֆակտոր TV-ի գործադիր ղեկավար և Դավիթ Ալավերդյանը, Մեդիամաքս լրատվական գործակալության համահիմնադիր գլխավոր խմբագիր։ Շնորհակալ եմ մեր հավերժ ընդունելու և ներկա գտնվելու համար։ Եկեք, որպեսզի այսպես մեկից մյուսը չանցնենք խոսքի տալու տեսանկյունից, պարոն Մելիքյան, ձեզանից սկսենք և այսպես հերթով գանք, և այսպես ներկայացված է հետազոտություն և հետարքիր է, որ 2% վստահություն, հա, ԶԼՄ-ների նկատմամբ, ինչու ըստ ձեզ։ Շնորհակալություն, իսկապես այս հետազոտությունը շատ հասունացել է և կարևոր է, ավելին ես կասեի, միգուցե այս ճգնաժամային իրավիճակում իմաստ ունի ժամանակ առ ժամանակ ինչ-որ պարբերականությամբ այդպիսի հարցումներ իրականացնել։ Անկեղծ ասած կարելի է սպասել, որ հասարակության, և դա երևում է ուղղակի, որ հասարակության վստահությունը ԶԼՄ-ների նկատմամբ նկատելիորեն իջել է, բայց որ հասել է արդեն այս մակարդակին, երևի թե սպասելին չէ, և շատ լուրջ ազդակ է, շատ լուրջ նախազգուշացում կարող է հանդիսանալ լրատվամիջոցներին, որպեսզի նրանք վերադառնան պրոֆեսիոնալ դաշտ։ Ես կարծում եմ, որ այս ցուցանիշը հետևանք է հենց այն բանի, որ Հայաստանում բևեռվածությունը լրատվամիջոցների հասել է իր գագաթնակետին, այսինքն հատկապես հետ պատերազմյան շրջանում էլ ավելի ցայտուն այսպես դարձան այդ բաժանարար գծերը, տարբեր քաղաքական ուժերին սպասարկող լրատվամիջոցների գործունեությունը ակնհայտ է ոչ միայն մասնագետների, այլ նաև շարքային քաղաքացու հենց այդ լրատվամիջոցների լսարանի համար։ Եվ երբ ապատեղեկատվությունը, ֆեյքլուրը, փաստերի մանիպուլյացիան, մեկնաբանությունների մանիպուլյացիան և այլն շատ ավելի լայն տարածում է գտնում, քան ստույգ և ստուգված փաստերի ուրեմն տրամադրումը լսարանին, երբ որևէ մեկնաբանություն կամ վերլուծություն նպատակաուղված է կոնկրետ քաղաքական շահեր սպասարկելուն, չի կարող դա վստահություն ներշնչել, և կարծում եմ, որ նույնիսկ տվյալ լրատվամիջոցի լսարանը, այն լրատվամիջոցի, որը որ սպահում է քաղաքական քարոզով, հասկանում է, թե ինչ է կատարվում, ուղղակի միգուցե իրեն հաճելի է հենց այդ
բովանդակությունը կարդալ։ Եվ անհասարակ հասարակությունն էլ կարծում եմ բաժանվել է հենց այդ նույն բնորոշության չափով, եւ իրենք կարդում են այն, ինչ որ ուզում են լսել, ուզում են տեսնել, իրենց համոզմունքների ինչ որ մոտ է։ Կգտնում եմ նույնիսկ այդ առաքելությունը կատարելիս այնքան քիչ է ստույգ եւ պրոֆեսիոնալ, ավելի ճիշտ, աշխատանքը, որ այդ լրատվամիջոցի լսարանը շատ լավ պատկերացնում է, թե ինչ է ինքը օգտագործում։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Անդովերցյան։ Իրավիճակը մի փոքր պարադոքսալ է, որովհետև մի կողմից վստահության մակարդակի իջնում է, մյուս կողմից առնվազն առցանց լրատվամիջոցների լսարանը մեծանում է, այսինքն այցելությունների, լայքերի, մնացած ամեն ինչի քանակը ավելանում է, ավելանում են նաև առցանց լրատվամիջոցների թիվը, ավելանում են նաև լայքերը այնպիսի ոչ լրատվամիջոցների մոտ, ինչպիսիք են, ենթադրենք YouTube-յան մի շարք ալիքներ, Perfect TV-ն եւ այլն եւ այլն, այսինքն մենք ունենք զուգահեռ process-ներ, երբ որ մարդիկ ավելի շատ են սպառում տեղեկատվություն, ավելի շատ են այցելում տարբեր ուրեմն մեդիաներ, այդ թվում նաև սոցիալական, բայց միաժամանակ չեն գտնում իրենց համար վստահելի լրատվամիջոցներ եւ այդիս պատճառով չեն վստահում ոչ մեկին։ Այստեղ պարոն Մելիքյանի ասած շատ հստակ պատճառներից բացի կառանձնացնեին նաեւ ընդհանուր առմամբ մեդիա գրագիտության ցածր մակարդակը Հայաստանում, որ մարդիկ բավականին անգրագետ մեդիա սպառողներ են հիմնականում եւ սպառում են այն ինֆորմացիան, որը ստանում են հիմնականում իրենց Facebook-յան էջերի կամ, չգիտեմ, Instagram-յան էջերի կամ գուցե YouTube-ում ինչ որ բաներ են գտնում եւ հենց այդ ինֆորմացիան են սպառում եւ ջանքեր չեն գործադրում, որպեսզի գտնեն իրենց համար հավաստի տեղեկատվության աղբյուրներ։ Դրանով է նաեւ պայմանավորված, այսինքն երկու ստեկ process կա, որը իհարկե մեզ համար շատ ցավալի է լրատվամիջոցների համար հասկանալ, գիտակցել, որ այդքան ցածր է վստահության մակարդակը, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանանք, որ ոչ բոլոր լրատվամիջոցներն են քաղաքականացված, ոչ բոլոր լրատվամիջոցներն են տարածում fake news, ոչ բոլոր լրատվամիջոցներն են զբաղված կեղծիքով, եւ սպառողի խնդիրն է նաեւ գտնել այն լրատվամիջոցները, որոնք իրեն կտան վստահելի ինֆորմացիա եւ որոնք իրեն կարող են ամբողջությամբ վստահել։ Շնորհակալություն, խնդրեմ, Տիկին Սահակյան։ Շնորհակալություն, ես կիսում եմ գործընկերներիս հնչեցրած մտահոգությունները, ուղղակի կուզենայի ավելացնել, որ այս ցուցանիշի այսպիսի տխուր պատկերի մեջ իհարկե շատ մեծ դեր ունի 44-օրյա պատերազմը եւ այն ամբողջ ապատեղեկատվությունը, որը այդ բոլոր օրերին հորդեց լրատվական դաշտից, եւ շատ հաճախ, այստեղ չեմ ուզում ուղղակի լրատվամիջոցներին արտարածնել, բայց մենք բոլորս գիտենք, որ տրվում էր պաշտոնական տեղեկատվություն, ռազմական դրություններ, եւ լրատվամիջոցները պետք է դա հրապարակեին, հաճախ իրավունք չունեին կասկածի տակ դնելու, բայց սպառողը, քաղաքացին, միևնույն է, այդ ամեն ինչի մեղավորը վերջնական արդյունքում դիտում է լրատվամիջոցին։ Անշուշտ առկա է նաև բևեռացվածության հարցը, որը մատնանշեց պարոն Մելիքյանը։ Մենք հիմա չափազանց բևեռացված մի իրավիճակում ենք եւ ունենալով այնպիսի մեդիա դաշտ, ինչպիսին մենք ունենք, այսինքն որտեղ ըստ էության անկախ լրատվական դաշտ ձևավորված չէ, մենք գիտենք, որ տարբեր մեդիաներ տարբեր ազդեցությունների ներքո են, տարբեր օրակարգեր ունեն եւ այդ քաղաքական բևեռացվածությունը անշուշտ չէ կարող չպրոյեկտվել մեդիա դաշտի վրա եւ չունենալ իր բացասական հետևանքները։ Եվ երրորդ ամենակարևոր խնդիրը դա մեդիա գրագիտությունն է, ամենտեղ էլ իհարկե կա լավ մեդիա, լավ տեղեկատվություն տվող որակյալ լրագրությամբ զբաղվող լրատվամիջոցներ եւ ոչ այդքան, այստեղ շատ ավելի կարևոր խնդիր է, որովհետեւ մենք կարողանանք աշխատել մեր հանրության մեդիա գրագիտության
աստիճանը բարձրացնելու ուղղությամբ, որպեսզի նրանք ինքները կարողանան տարբերակել որակյալ մեդիան անորակից եւ ինչպես նշեց պան Ալավերդյանը, այդ պերֆեկտիվիները եւ այլ գոնե այդպիսի ցնցող թվերով դիտումներ չունենան։ Սա ես կարծում եմ, որ իրականում շատ լուրջ հարց է եւ ներեցեք համարում եմ, որ տեղեկատվական անվտանգության հարց է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Շնորհակալություն ես քննարկումը նախաձեռնելու համար, նախ։ Եթե ասեմ, որ ես զարմացած եմ այս ցուցանիշով, ստաց կլինեմ, որովհետև սա սպասելի ցուցանիշ էր։ Մեր հասարակության մեջ առհասարակ հիմա այս վստահության ճգնաժամ եմ նկատում, այսինքն ոչ միայն լրատվամիջոցների նկատմամբ վստահության պակաս, այլ նաև պետական ինստիտուտների նկատմամբ եւ մեկ-մեկու նկատմամբ առհասարակ, քանի որ մենք անթատ աշխատում ենք տեղեկատվական հոսքերի հետ, ակնհայտ է այդ խնդիրը։ Եթե փորձեմ կետ առ կետ գնալ եւ ինքս ինձ համար փորձեմ հասկանալ պատճառները, որոնք են, հա, նախ պատճառ առաջին, մենք հիմա գտնվում ենք շատ ծանր շրջան ենք ապրում իրականում, եւ այո, ապրում ենք տեղեկատվական պատերազմների շրջանում, երբ որ պայքար է գնում իշխանության համար, տարբեր տեսակի քաղաքական ուժեր իրենց ազդեցությունն են ուզում ունենալ հասարակական կարծիքի վրա, ընտրողի կարծիքի վրա, որոշումներ կայացնողների կարծիքի վրա, եւ բնավ զարմանալի չի, որ իրենք իրենց զինանոցում ունեն նաեւ ոչ մաքուր զենքեր, այսինքն նրանք օգտագործում են տեղեկատվական պատերազմի ողջ զինանոցը, եւ դա իր արտահայտությունն է գտնում տեղեկատվական դաշտում, դա իր արտահայտությունն է գտնում նաեւ լրատվամիջոցներում, համընդհանուր կակաֆոնիայի, տեղեկատվական կակաֆոնիայի մեջ խոսել վստահության մասին տեղեկատվության նկատմամբ մի ամատություն է թերևս։ Ինչ վերաբերում է այս հարցմանը, ես չգիտեմ ովքեր են եղել հարցման ֆոկուս խմբում, այսինքն ես չգիտեմ այնտեղ հասարակության, չեմ նայել անկեղծ ասած, կարող են նշել են հասարակության որ շերտերն են, հա, այսինքն այո, ես չգիտեմ հարցման մասնակիցները, ֆոկուս խմբի մասնակիցները իրենց տեղեկատվական ընտրանքը ինչպես են կատարում, որովհետև մենք տարբեր շերտերից բաղկացած հասարակություն ենք, այսօր ապրում ենք սոցիալական մեդիայի դարաշրջանում, որտեղ սոցիալական մեդիայի օգտատերերի էջերը, բլոգերների էջերը, պերֆեկտիվիները, հարթուկ էյեմները, ագրեգատները, մարդկանց ընկալմամբ, մի խումբ մարդկանց ընկալմամբ նույն հարթության վրա է դրվում հեռուստաընկերությունների, լրատվամիջոցների, պրոֆեսիոնալ լրագրողների հետ, եւ այս մի հարթության վրա դնելը բնականաբար ընդհանուր գնահատականի է արժանացնում մեզ բոլորիս։ Եվ այդ աղմուկի մեջ ես մարդկանց էլ չեմ մեղադրում, որ չեն կարողանում հասկանալ որտեղ է ճշմարտությունը, որտեղ է կեղծիքը, ինչպես ասաց պարոն Մելիքյանը, այնքան շատ է այսօր fake news-ը, որ անգամ մենք ինքներս մասնագետ լինելով իսկապես մեկ-մեկ խճճվում ենք, փորձում ենք մի քանի աղբյուրից կրկին մեկ անգամ եւս փաստերը ստուգել։ Այսինքն մենք այստեղ էլ խնդիր ունենք, ամեն ինչ այնքան շատ է աղմուկը, այնքան շատ է, որ ճշմարտությունը գնալ գտնելը դժվար է։ Եվ վերջին բանը, որ կուզենայի ասել, ես այդպես մի անշանակ արևմտյան համաձայն եմ, այսինքն մի դանակով չէի կտրի բոլոր լրատվամիջոցներին, այո, ունեն քաղաքական օրակարգ, այո, չեն էլ թաքցնում երբեմն, եթե խոսենք սեփականատերերի մասին, հասկանալի է ով ինչ օրակարգ է առաջ տանում, բայց ունենք մի մեծ խնդիր, դժվար ժամանակներում մարդիկ միշտ մեղավորներ են ման գալիս, իսկ լրագրողները միշտ թիրախում են հայտնվում, այսինքն լրագրողները միշտ պիտի ամենտեղ հասցնեն լինել, լրագրողները պիտի ամեն ինչ հասցնեն լուսաբանել, բոլորի խնդիրներին անդրադառնան, բայց եթե մի բան այնպես չի ստացվում, լրագրողները դառնում են առաջին մեղավորները, եւ մենք ունենք նաեւ մի խնդիր այսօր, մենք նաեւ թիրախավորվում ենք իշխանության կողմից, եւ դա եւս ազդում է վստահության նիշի վրա, այսինքն լուրջ հրապարակումները որակավորվում են որպես դեղին մամուլի հրապարակումներ երբեմն, եւ դա արվում է ամենաբարձր ամբիոններից եւ դա արվում է իշխանության ներկայացուցիչների կողմից, ինչը չի կարող չանդրադառնալ հասարակության ընկալման եւ հասարակության գնահատականի վրա։ Այսքան է թերևս։ Շնորհակալություն, խնդրեմ։ Շատ հետաքրքիր կլիներ, եթե սոցիոլոգիական հարցումը իրականացնողները կարողանային համադրեն տարբեր հարցերի պատասխանները եւ մեզ ներկայացնեին այն 2%-ը,
որը վստահում է լրատվամիջոցներին, որ լրատվամիջոցներից են առաջին հերթին օգտվում, եւ ճիշտ ասած ես չէի զարմանա, որ այդ 2%-ը հետևում է եւ վստահում է, ասենք, նույն Perfect TV-ին կամ Great Armenia-ին։ Եվ ես չէի ուզենա, որ հենց այդ 2%-ի վստահության վրա հենվեին մեր գործընկերները լրատվամիջոցները, ավելի լավ է իրենք հենվեն են մյուս 98%-ի վրա, որոնք ունեն քննադատական մտածողություն ունեն, պահանջկոտ են, և շատ լավ է, որ այդպիսի վերաբերմում կա, դա կարծում եմ մեր գործընկերներին, որոնք ազդվորեն են և պրոֆեսիոնալ են կատարում իրենց պարտքը, միայն կօգնի։ Հաջորդը պիտի նշեմ, որ բնականաբար շփվում ենք տարբեր միջավայրերի հետ, և պետք է իմ սուբյեկտիվ կարծիքը ասեմ, որ լրագրողական միջավայրը, անկախ նրանից, որտեղ են աշխատում մարդիկ, դա միգուցե չդրսևորվի իրենց անմիջական աշխատանքում, բայց անձնապես մեր տարբեր սոցիալական միջավայրերից ես կասեի, որ լրագրողական միջավայրը ամենաառողջներից մեկն է, որտեղ առավել անաչառ է ընկալում, անկախ նրանից, ինչ է անում իր լրատվամիջոցում։ Առավել տեղեկացված է, առավել անաչառ է գնահատում իրավիճակը, և դա այն ռեսուրսն է, որը հնարավոր է օգտագործել հետագայում, որպեսզի լրատվամիջոցները մեր կյանքում մեծ դերակատարություն ունենան, թեև այսօր էլ են բավականին մեծ դերակատարություն կատարում։ Ինչ վերաբերում է, ինչն է պատճառը, որ այդպիսի ընդհանուր կարծիք է ձևավորվում, ես կհամաձայնեմ գործընկերներիս հետ, որոնք նշել են, որ թիրախավորված են ահավոր լրատվամիջոցները, ընդ որում, եթե մինչև վերջերս, ասենք, 5-10 տարի հետո թիրախավորում էին կոնկրետ քաղաքական խմբերից, այսօր բոլոր կողմերից իրենց տպում են, հա, իշխանությունները ասում են անընդհատ այդ ֆեյք նյուսերի, ատելության խոսքի, վիրավորանքի, հայհոյանքի մասին, այն մյուս ճամբարներ, որը ավելի փոքր ազդեցություն ունի հանրային կարծիքի վրա, միանշանակ, ասենք, անընդհատ ասում է, հանրային հեռուստատեսությունը էս ինչ է, ազատությունը էս ինչ է, և այլն։ Այսինքն բոլոր կողմերից լրատվամիջոցները գտնվում են գրոհի ներքո և գրոհների ներքո, և հաշվի առնելով, որ հենց քաղաքական դաշտի ներկայացուցիչներն են այսօր ամենաուժեղ ազդեցությունը ունեցող հասարակական կարծիքի վրա, նրանք են հիմնականում ձևավորում այսօր հասարակական կարծիքը, նրանց խոսքն է ընկալվում, բնականաբար այս պատկերը մենք պետք է ունենանք, եթե այն հիմնական հեղինակությունները հասարակության համար հենց քննադատական վերաբերմունք ունենք լրատվամիջոցների նկատմամբ։ Ուզում էի առանձին անդրադառնալ այդ մեդիագրագիտության խնդրին, հա։ Մենք մի փոքր ինստումը նեղենք հասկանում, ինչ է մեդիագրագիտությունը, այսինքն ոնց մենք կարող ենք մեդիագրագետ դարձնել քաղաքացուն, եթե ընդհանրապես ինքը գիտելիքների պաշարի առումով խնդիր ունի, եթե ինքը քաղաքական գրագիտության առումով շատ ծածր մակարդակ ունի։ Հայաստանում մոտավորապես 40%-ը ֆունկցիոնալ գրագիտության խնդիր ունի։ Այո, ոնց մենք կարող ենք մեդիագրագետ դարձնել, այսինքն մենք անպայման մեդիագրագիտությունը պիտի կապենք ընդհանուր կրթական, հանրային կրթվածության խնդրի հետ, և միայն այդ դեպքում կարող ենք խնդիրների լուծումները գտնել, այսքան է միգուցե սկզբի համար։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր կարծիքների համար։ Տեսեք, հարցը, որ իմ մոտ առաջացավ, երբ խոսեցինք տարբեր, այսպես մի կողմից թիրախավորումների, իսկ մյուս կողմից այդ մեդիա-ագրեգատների մասին, որոնք ուր հա տարածում են տարբեր բովանդակություն, YouTube-յան ալիքների, որոնք երբեմն գերազանցում են ամենատարածված մեդիաների դիտումները Հայաստանում, իմ մոտ հարցը առաջացավ, իսկ ինչպես անել, որ պատասխանատու մեդիան մշտապես և ավելի հաճախ հասնի լսարանին և ավելի լայն լսարանին, որպիսի ավելի լայն հասանելիություն ունենա, դոմինանտ լինի լրատվական, չգիտեմ, բովանդակությունը ստեղծելու տեսանկյունից, թե սա մի քիչ ռոմանտիզմ է, ամեն դեպքում այն մյուսները, որոնք շատ են և, չգիտեմ, անորակ են, շատ ավելի պարզունակ են, իրենք միշտ ավելի դոմինանտ են լինելու այս շուկայում։ Հնարավորություն կա սեփական բովանդակությունը այնպես հասանելի դարձնել կամ սեփական
օրակարգը թեկուս է, օրակարգը այնպիսի օրակարգ թելադրել, որովհետև մեր մեդիան շատ հաճախ ասում է, դե ես վերցնում եմ քաղաքական կուսակցության ներկայացուցիչը ինչ ասեց, այն մյուս կողմը ինչ ասեց, ներկայացնում եմ երկուսի կարծիքները, երբ որ խոսում եմ իմ արևմտյան գործընկերների հետ, իրենք ասում են, բայց դուք չեք ուզում ձեր բովան, ձեր օրակարգը ստեղծել, այսինքն նոր օրակարգեր, նոր թեմաներ բերել հարթակ, միշտ դրանով զբաղեցնել հասարակությանը, այլ ոչ թե սպասել, թե քաղաքական այս կամ այն բևեռը ինչ օրակարգեր կստեղծի և այդ օրակարգերի հետևից գնալ։ Խնդրեմ, այս մի քանի հարցեր հնչեցին իմ մոտ, տեսեք։ Արշալույսը շատ լավ բան հիշեցրեց, հենց սեփական օրակարգի։ Օրինակ մենք հետքը, մենք միշտ մտածում ենք, որ մենք mainstream մեդիա չենք և չենք էլ հավակնում և չենք էլ ուզում մրցակցության մեջ մտնել, բայց չենք խուսափում լրատվությունից և փորձում ենք մենք ինքներս մեր սեփական օրակարգը ստեղծել։ Այսինքն փորձում ենք մենք ինքներս մեր լսարանին տանք թեմաներ, որոնք շատ հաճախ անտեսվում են, որոնք շատ հաճախ օրվա ինչ-որ աղմուկի կամ ոյ տեսեք ինչ է եղելի տակ լրացվում են, և ես կարծում եմ, որ առողջացման ճանապարհը պիտի մենակ այդպես լինի, բայց այդ ձեր առաջին հարցը ոնց հասնենք լսարանին, դա խիստ շահկապված է Բորիսի նշած խնդրի հետ, այսինքն ընդհանուր գրագիտության, որից բխում է մեդիա գրագիտությունը, միևնույն է, լսարանը իր ընտրանքը կատարում է, դու ունես քո սեգմենտը, աշխատում ես քո սեգմենտում, դու փորձում ես փոխել լսարանին, ինչքանով, որ դա քեզ կհաջողվի, բայց անգամ մենք, երբ որ ուսումնասիրում ենք մեր բովանդակությունը և բովանդակության տարածումը, տարածում են գտնում բոլոր այն նյութերը, որտեղ կա այդ սկանդալային հատիկը, այսինքն սա է։ Իհարկե մենք կարող ենք բողոքել կրթական և տեղին է կրթությունից բողոքելը, հատկապես դպրոցական հանրակրթությունից, բայց մեդիան նաև ունի կրթական ֆունկցիա, չէ, այսինքն ոչ միայն տեղեկատվություն տալ, չոր քաղաքական, տնտեսական, չգիտեմ, սոցիալական և այլ, նաև կրթելու ֆունկցիա ունի մեդիան։ Խնդրեմ։ Դե, քանի որ խոսքը գնաց կրթությունից և մեդիա գրագիտությունից, ես ասեմ, որ սովորաբար իմ մոտեցումը ես եմ արտահայտում, որ մեդիա գրագիտությունը պետք է ընդհանուր այդ գրագիտության հետ միասին տարածվի և կարդալու նման մի բան պետք է լինի այժմյան իրավիճակում, որովհետև երբ այսպիսի ահռելի խոսքեր են տեղեկատվական գալիս և մարդը չի կարողանում իսկապես այդտեղ կողմնորոշվել, շարքային ասենք լսարանի ներկայացուցիչը, հա, և այստեղ ուղղակի իսկապես դպրոցից պետք է աշակերտների հետ պարապել, դա կարող է էլ ավելի բարձր մակարդակի հասցվել բուհերում, այնպես, որ մարդը իսկապես կարողանա հասկանալ, թե ինչ է ընտրում, ոնց որ իր համար գնում է, չգիտեմ, մթերքը եղածի մեջ ընտրում է և օգտագործում է, կամ չգիտեմ, այլ ապրանքներ, ճիշտ այդպես էլ ինքը պետք է հասկանա, թե որ տեղեկատվական աղբյուրներից է օգտվում, ինչպես է օգտվում և ինչպես կարող է ստուգել այդ ստացած ինֆորմացիան։ Ես մեդիա գրագիտության տարածումը այդպես եմ ընկալում, թե չէ դատարկ տեղը միայն մեդիա գրագիտություն տարածելը բնականաբար անիմաստ զբաղմունք է։ Երբ մենք ասում ենք, որ իսկ մեր գործընկերները շատերն են ասում, որ այո, վստահությունը լրատվամիջոցների նկատմամբ իջել է Plintus-ից ցած, դե հենց այդ 2%-ը կարծում եմ հենց այդ Plintus-ի մակարդակը, որը որ այդ մոտեցումը Բարիսի իսկապես հետարքիր է իհարկե, թե 2%-ը ովքեր են, բայց ամեն դեպքում մեկ է, 2%-ի վրա չես հենվում։ Սոցիոլոգիական հարցման ամբողջ իմաստը այն է, որ տեսնես, թե այդ մեծամասնությունը իրանից ինչ են հետ ներկայացնում և ինչու չի վստահում։ Դրանց այդ երկուսը իհարկե հետաքրքրեն, թե ինչու են վստահում, բայց չեմ բացառում, որ այդ 2%-ի մեջ լինեն մարդիկ, որոնք որ իսկապես գիտեն ինչ ապրանք են ընտրում և ինչպես են օգտվում այդ ապրանքից, ընդպես որ շատ խառը կարող է լինել, շատ ավելի մանրամասն, եթե ուսումնասիրենք մեթոդաբանությունը, և եթե ավելի բարձ կլինի, այսպես դժվար է ասել, բայց
այդ ամեն ինչը նշելով հանդերձ, մենք պետք է հասկանանք, որ տարբեր միջավայրերում տարբեր լրագրողներ շատ տարբեր են իրենց ունակությունները դրսևորում և շատ բան կախված է, թե ինչի համար են իրենք գումար ստանում և ինչ պատվեր են ստանում դա իրագործելու համար։ Կարելի է մի շարք օրինակներ բերել, երբ որ լրագրողը մի ճամբարից գնացել է մի ուրիշ ճամբար և լրիվ այլ հանձնարարություններ է կատարել, և կարելի է բերել, թե ինչպես է լրագրողը գնում այնպիսի լրատվամիջոց, որտեղ որ օրինակ էթիկական նորմերի պահպանելը անհրաժեշտ է և գործնեության ուրեմն անբաժանելի մասը պետք է լինի։ Ուզում եմ ասել, իրավիճակները շատ տարբեր են, բայց պետք է ընդհանուր և կարգավորման և ինքնակարգավորման գործընթացները մեր դաշտում առաջ տարվեն, պետք է կատարելագործվեն օրենքները և համապատասխանեցվեն այն լավագույն փորձին միջազգային, որը որ կիրառվում է, և ինքնակարգավորումը ուղղակի պետք է առաջ տանել և պարտադիր պայման դարձնել մասնագիտական գործնեության։ Բարդ պրոցես է իհարկե, մանավանդ այս ընդհանուր համաշխարային գլոբալ պրոցեսներում, երբ որ ազատությունները արդեն երկրորդ պլան են գտում, մի իրավունք է գերակայում արդեն ապրելու և անվտանգության իրավունքը, որը որ ծածկում է իրանով ամեն ինչ կարծես, թե, բայց դրա հետ մեկտեղ մենք հասկանում ենք, որ եթե մենք խոսում ենք առողջացման մասին, ապա ուղին դա է բազմաթիվ այլ իր ուրեմն զուգահեռ պրոցեսներով, կամ եթե ոչ զուգահեռ, այլ փոխկապակցված։ Շնորհակալություն, խնդրեմ։ Ես պարզապես մի բան հիշեցի, որ մի 10-12 տարի առաջ Լենտերուի հիմնադրին էինք հրավիրել մեզ մոտ, Անտոն Նոսիկին երջանկահիշատակ, ինքը նույն հարցը տվեցինք, ոնց անենք լսարանի պահով, ասեց, հիշեք, իմաստ չունի, որպեսզի դուք ուրիշի լսարանը բերեք ձեզ մոտ, որովհետև ասում էր կայքերը տենց պայմանականորեն կարելի է բաժանել երկու մասի, վստահելի և Կիրկորով Ժենշինը։ Հիմա ասում է, ձեզ որքանով է անհրաժեշտ, որպեսզի Կիրկորով Ժենշինայի լսարանը գա և կարդա Մեդիամաքսի նյութերը։ Եվ իսկապես հիմա որ մտածում եմ, այնքան էլ չէի ուզենա, որ Perfect TV-ի լսարանը գար և Մեդիամաքսի նյութերի տակ վիրավորական կամ մեղադրական ինչ-որ ճառեր գրեր, որոնք կամ որը այսօր էլ է լինում բավականին հաճախ, երբ որ ինչ-որ նյութեր ենք հրապարակում, որոնք մարդկանց սրտով չի։ Նաև ամփոփելով ուզում եմ ասեմ, որ այսօր դուք հրավիրել եք Perfect TV-ի պայմանական Perfect TV-ի, հա, լսարանը, որ բավականի մեծ է, ինքներ է լսարան, այսինքն մարդիկ են, Հայաստանի Հանրապետության կաղաքացիներ են, գուցե մեր լսարանը չէ։ Չէ, ի նկատի ունեմ, իրենց հետ պետ չի աշխատել ընդհանրապես։ Իրենց հետ արդեն կորած լսարան են, իրենց հետ արդեն աշխատող կա։ Մենք մեր լսարանի համար ենք աշխատում, մեր համախոհների մարդկանց, ովքեր հավաստի և լուրջ ինֆորմացիա են փնտրում, գտնում են, մշտապես պահպանում են խմբագրության հետ կապը, այցելությունների զգալի մասը այդպիսի մարդկանցից է մեզ մոտ, այդպիսի լսարանից, նաև տեսեք այսօր հրավիրել եք դուք լրատվամիջոցների ղեկավարների, ովքեր զբաղված են վստահելի լրատվությամբ, հետաքրքիր կլիներ, որպեսզի ներկար լիներ նաև պայմանական Perfect TV-ի ներկայացուցիչ և իրենց հարցեր ուղենք, ինչ կարծիք են իրենք այս ամենի մասին, նաև շատ հետաքրքիր կլիներ, արդյոք իրենք շահագրգռված են, որպեսզի իրենց ընթերցողները լինեն մեդիագրագետ և տարբերեին, ասենք, fake news-ը հավաստի լուրերից, թե ոչ։ Ենթադրում եմ, որ այնքան է շահագրգռված չեն և չեմ տեսնում պատճառ, թե ինչու իրենք պետք է հրաժարվեն այն ամեն ինչից, ինչ որ իրենք անում են, և իրենց խաբերության մեջ չշարունակեն կատարելագործվել, ճիշտ ասած հենց այդ պատճառով չեն հրավիրել իրենց, որովհետև շահագրգռված չէ։ Բայց հետաքրքիր է իրենց տեսակետը, հետաքրքիր է հասկանալ, ինչի են իրենք դա անում և միջև ուր են իրենք պատրաստվում գնալ։ Իրենց ապրումներով։
Մենք ուր որ գնում են, այնց որ ուզում են ասում։ Շատ լավ, խնդրեմ Տիկին Սահակյան։ Շնորհակալություն։ Կրթական ամենաառաջին օղակներից պետք է սկսել մեդիագրագիտությունը։ Ես համարում եմ, որ դա պարտադիր է, որքանով տեղյակ եմ, ինչ օրս 1-2 մեդիա կազմակերպություններ են իրականացնում ծրագրեր, ինչքան գիտեմ, կրթության չափորոշիչների 8 կոմպետենցիաների մեջ մտցված է դա, թե ինչ ընթացք ունենա, ժամանակ է պահանջում, բայց ես կարծում եմ, որ դպրոցական տարիքից երեխաները մեդիագրագիտության ամենատարական ուրեմն նորմերին պետք է ծանոթանան։ Այստեղ բազմաթիվ մտքեր հնչեցին, ուզում էի այդ պահին արձագանքել, բայց անցած մի բանին ուզում եմ արձագանքել, շատ ճիշտ հարցադրում արեցիք իմ կարծիքով վարշալույս, արդյոք պետք է մենք մտածենք, որ այդ լսարանը այլևս անհույս է եւ մենք աշխատենք միայն, այսպես ասած, խաչ քաշենք այդ լսարանի վրա։ Ես համարում եմ, թողների ինձ Դավիթը, բայց ես համարում եմ, որ մենք այդ շռայլությունը մեզ չեն կարող թույլ տալ, եւ ես կարծում եմ, որ պետք է մենք ամեն կերպ փորձենք, այո, նաեւ այդ լսարանին ավելի հետաքրքիր, ավելի փաստարկված, ավելի հավաստի տեղեկատվությամբ, այնպես անել, որ պերֆեկտիվից բացի գոնե 1-1 ստուգելու համար ընդեղ տեսածը նաև հավաստի լրատվամիջոցների ուրեմն արտադրանքից իրենք օգտվեն։ Ես ուզում եմ մի օրինաչափություն, որ ես ֆիքսել եմ, ասենք որևէ իրադարձության ժամանակ այդ իրադարձությունը տարբեր ռեսուրսներ հերցակում են, X թվով մենք մոնիտորինգ ենք անում, թե որքան մարդ է հետևում այս կամ այն լրատվամիջոցի ուղիղ հերացակմանը։ Ուրեմն հենց լինում է թեժ իրավիճակ, հենց լինում է ինչ-որ լարված մի իրավիճակ, այդ լայվերի դիտումները տասնակի աճում են։ Այդ նույն իրադարձությունը, նորից եմ կրկնում, հերարցակում է նաև այլ լրատվամիջոց, էլի պայմանական ասած, այսպես ոչ այդքան որակյալ լրատվամիջոց, բայց այս ֆենոմենը մենք վերլուծել ենք եւ հասկացել ենք, ընդորում ոչ միայն մեր այլ լրատվամիջոցների դեպքում, օրինակ Ամեկ Պլյուսի դեպքում էլ ես ֆիքսել եմ, որ միանգամից շեշտակի շատ մեծ թվով մարդիկ են սկսում հետևել, որովհետեւ ամեն դեպքում ինչքան էլ լինեն հետևորդները ճակերտավոր պերֆեկտիվիների, այդ վճռական թեժ պահերին իրենք ուզում են հավաստի տեղեկատվություն ստանալ եւ իրենք արդեն դիմում են իրենց համար վստահելի լրատվամիջոցներին։ Քանի խոսքս չեն, իրենք լավ էլ գիտեն որն է վստահելի, որը վստահելի չի։ Ես կարծում եմ, այո, ես կարծում եմ, այո, բայց մենք ունենք մի խնդիր։ Ինձ թվում է, ես սոցիոլոգ չեմ, բայց ինձ թվում է մենք ունենք նաեւ մի խնդիր, մի շատ մեծ շերտ կա, որը չի հավատում ոչ մի բանի, ասում են ինչ գրած է սուտը, կամ մի շերտ, որը հավատում է ամեն ինչի։ Այ պետք է փորձել մոտեցնել այդ երկու շերտերին, որ մարդիկ սկսեն կասկածել, մարդիկ սկսեն վերլուծել, մարդիկ սկսեն փորձել իրենք ճշտել եւ տարբեր աղբյուրների հետեւելով ուրեմն եզրակացություններ անել, բայց մինչեւ խոսքս փոխանցելը, եթե թույլ կտակ, այստեղ շատ խոսեցին, որ մեդիան վստահության ցածր աստիճան ունի, բայց մեդիան այսօր շատ բարդ է, լրատվամիջոցները շատ բարդ պայմաններում են այսօր աշխատում, այսօր լրագրողները շատ ծանր պայմաններում են աշխատում, լրագրությունը ամենացածր բարձրատրվող մասնագիտություններից մեկն է, լրագրողները շատ հաճախ իսկապես վտանգում են իրենց առողջությունը, իրենց կյանքը, չունենալով համապատասխան պաշտպանական մեխանիզմներ, չունենալով որևէ ապահովագրություն, այդ ամեն ինչը կարծեք թե մոռացվում է եւ լրագրողները թիրախավորվում են, արդեն ասված, եւ այդ թիրախավորումը այստեղ հատուկ այդ մեդիա կազմակերպություններից բացի, ովքեր պարբերաբար դա դատապարտում են, կարծեք թե նորմալ է, որ քաղաքական գործիչը կարող է ազգային ժողովում իրեն թույլ տալ այնպիսի մի արտահայտություն, որը ուղղակի վայել չէ որևէ դասիրակված անձնավորության, եւ մենք հաճախ մոռանում ենք, որ լրագրողը կատարում է իր մասնագիտական պարտականությունը, եթե падգամավորները օրինակ ազգային ժողովում դա իրենց աշխատավարն է, դա նմանապես աշխատավարն է նաև լրագրողների։ Իհարկե այլ հարց է, որ նաև լրագրողները իրենք եւս մեր գործընկերները պետք է մտածեն իրենց վարքագծի մասին, ես օրինակ սկզբունքորեն դեմ եմ, երբ լրագրողները դառնում են ակտիվիստներ, երբ քաղաքական ակտիվություն են ցուցաբերում սոցիալական ցանցերում եւ այլն, բայց դա արդեն այլ թեմա է, ուղղակի ուզում եմ ասել, որ այդ ամեն ինչի միավորման արդյունքում է ստեղծվում այդ պատկերը, եւ այնպես չէ, որ ամեն ինչ շատ լավ է, այ մեր մեդիան չգիտեմ քաղաքականացված է, ազնիվ չէ եւ այլն։ Ես կարծում եմ, որ այդ խնդիրների մեդիան իրականության հայելին է, եւ ինչպիսին մեր իրականությունն է, այդպիսին էլ մեր մեդիան է։ Մի փոքր ավելացում անեմ, լսարանի հետ պիտի աշխատել միշտ,
Որտեղ եթե մենք չաշխատենք լսարանի հետ ու լսարանի համար, մենք ինքնանպատակ ոչ ենք աշխատում։ Ինչ վերաբերում է լսարանին, այսօր մենք օրինակ հետքը կարդում են 17-ից մինչև 65 տարեկան տարիքային շեմ ունեցող մարդիկ։ Եվ պիտի ցավով նշեմ, որ 17-ից 20 տարեկան սեգմենտը բավականին քիչ թիվակազմում մեզ մոտ։ Այսինքն մենք նաև խնդիր ունենք երիտասարդ լսարանին ներգրավելու, որովհետև երիտասարդ լսարանին մեզնից փոքում տանում են TikTok-ներն ու ինտելու են գալիս է էվոլյուցիոն զարգացման եւ կրթության խնդիրը։ Գրագետ երիտասարդները գալիս են ու մեզ կարդում են եւ արձագանքում են, եւ ես կարծում եմ ինչքան էլ որ մենք վստահության ճգնաժամ ունենք, այո, ճգնաժամային իրավիճակներում, ֆորս մաժորային իրավիճակներում մենք ամսական 1 միլիոնի շեմը հատում էինք unique user-ների ամսական իրենց դիտման շեմը հատում էինք։ Մարդիկ այդ իրավիճակում գալիս են քեզ մոտ, եւ ճիշտ է ասում Դավիթը, գալիս են կոմենտներում քեզ դասեր են տալիս, ասում են ԱԱՑ-ն ասելա, որ ոչ մի ինֆորմացիա չհրապարակեք, մինչեւ դուք եք մեղավոր, մենք կպարտվենք ձեր պատճառով, որովհետեւ դուք անտառում նկարներ եք հրապարակում եւ թշնամին իմանում է տեղակայումը։ Ուզում եմ ասեմ, այսպիսի քեյսեր ենք ունենում, բայց լսարանի հետ աշխատանքը շատ կարևոր է, օրինակ մենք միշտ աշխատում ենք հետադարձ կապը պահել եւ դա արդարացնում է իրան, որովհետեւ մեր լսարանը մեզ նաեւ դիմում է այն խնդիրների լուծման նպատակով, որ չի կարողանում պատկան մարմիններում լուծման հասնել։ Հատկապես այդ առումով հիշեցի պատերազմի ժամանակ, երբ որ արդեն պարզ էր, որ Շուշին չկար, եւ դրա մասին հայտարարեցին Արցախի իշխանությունները, Արցախի նախագահի մամուլի խոսնակը դրա մասին գրեց, զանգեցին շատ լրատվամիջոցները, նաեւ ճշտեցին, որ իսկապես ինքն է գրել, այլ չգիտեմ ինչ որ ցանցահենություն չի այդ ամեն ինչը։ Գրելուց հետո ես հիշում եմ տեղատարափը այդ կոմենտների, մեկնաբանությունների, եւ եղան լրատվամիջոցները, որոնցից հազարներով այսպես ապաբաժանորդագրվեցին, այսպես ասած։ Արշալուր ջան, մեզ մոտ այդ հրապարակման տակ երևի մի 1000-ի հասնող, այո, հետք unfollow, հետք դավաճանիրը մեր անընդհատ առաջնագծում էր, էթիկը փորձում էր քիչ թե շատ սառը ջուր լցնել մարդկանց տակ գլուխների վրա եւ թիրախավորվում էր անասելի ձևով ճշմարտության համար։ Լավ, եկեք, բանասերին, եթե բանն եք ասել այս թեմայով, խնդրեմ։ Հա, նախ ես ուզում եմ, որպեսզի մենք տարանջատենք այս կամ այն սեգմենտը բուն լրատվամիջոցների եւ արտակտերը, որոնք օգտագործվում են։ Ես չէի ուզենա, որ մեր գործընկերները անցնեն սոցիալական ցանցերը որպես իրենց մրցակից, որտեղ ցանկացած լրատվամիջոց, որը ուզում է ձեռք բերել այսօրվա պայմաններում լսարան, ինքը պիտի ներկա լինի բոլոր արտակներում, այդ որ նաեւ սոցիալական ցանցը։ Եվ ընդունելով այ համապատասխան լինի դա TikTok թե Instagram, ընդունելով ձևը այդ հարթակի, որը բնորոշ է այդ ձևին, առաջարկի իր որակյալ բովանդակությունը այնտեղ։ Դա բարդ խնդիր է, բայց դա շուկայում հաջողության հասնելու համար ուղղակի անհրաժեշտ պայման է։ Հաջորդ ես կուզենայի անդրադառնալ, իսկ ինչու՞ ինչն է պատճառը, որ մեզ մոտ այդպիսի լրատվական դաշտ կա եւ այդպիսի վերաբերմունք լրատվական դաշտի նկատմամբ։ Մենք մեդիան շատ դեպքերում շատ նեղ ենք հասկանում։ Հասկանում ենք դա, ասենք, հիմնականում հասարակական քաղաքական հաղորդումներ, հարցազրույցներ, չգիտեմ, փորձագետների, քաղաքական գործիչների հետ, բայց հասկայական մասը մեդիայի բովանդակության դա զորջալի հաղորդումներն են։ Դրանք, ասենք, կեղծ մարդասիրական սոցիալական շոուներն են, որոնք ես կեղծ պատահաբար օգտագործեցի, որտեւ նրանք դաստիարակում են այնպիսի հասարակություն, որը չի կարող ընկալել որակյալ տեղեկություն։ Եվ մինչև մենք չհասնենք, որպեսզի այդ հսկայական լսարան ունեցող տեսակի հաղորդումները, եթե դրանց որակը չբարձրացնենք, իսկ նրանք են նաև ձևավորում ճաշակ և հնարավորություն անկալել արդեն որակյալ հասարակական քաղաքական նշանակություն ունեցող տեղեկություն։ Իսկ սա խնդիր է, մինչև այդ խնդիրը չլուծենք, մենք անթադ դժվարություններ ենք ունենալու լսարանին դաստիարակելու առումով եւ կրթելու առումով։ Եվ հաջորդը դա այն, ինչի մասին բազմիցս ասել ենք, լրագրողները, որոնք ես արդեն ասեցի, բավականին այսպես առողջ ժողովուրդ են հիմնականում իրենց մեծ մասում, բայց իրենք չեն որոշում քաղաքական գիծը, շատ լրատվամիջոցների այդ քաղաքական գիծը սովորաբար
որոշում են նրանք, ովքեր առավել քննադատաբար են վերաբերվում իրեն հանրային խոսքում լրագրողների եւ լրատվամիջոցների նկատմամբ։ Իսկ երբ որ իշխանության ներկայացուցիչները քննադատում են լրատվամիջոցներին, իսկ դուք ինչ պատվեր եք տալիս այն լրատվամիջոցներին, որոնք ձերս խողության տակ են։ Դուք հենց այդ պատվերը տալիս եք, որի համար հետո այդ լրատվամիջոցներին մեղադրում են։ Եվ մենք ունենք շատ փոքր ցավոք սեգմենտ այն լրատվամիջոցների, որոնք փորձում են անկախ լինել, հա, ազդեցության չլինեն այդ քաղաքական պատվերի տակ, բայց այդտեղ էլ ուրիշ խնդիր կա։ Մենք արդեն ահագին գովազդեցինք Perfect-ին, հա, կարծում եմ այս մեր քննարկումից հետո իրենց լսարանը կկրկնապատկվի երևի, բայց չեն կարող մեր լսարանն այդքան մեծ չի, որպեսզի կրկնապատկենք նրանց լսարանը, չեն կարող շրջանցել այդ խնդիրը։ Հիմա նրանք, ովքեր ուզում են անկախ լինեն եւ հնարավորինս ֆինանսապես կախված չլինեն, ասենք այդ բիզնես եւ քաղաքական շրջանակներից, որոնք հիմնականում նույնն են, հա, տարանջատված չեն, նրանք ուզում են ուրեմն պայքարել ֆինանսական անկախության համար, այսինքն ունենալ շատ դիտումներ։ Շատ դիտումներ ով է ապահովում? Perfect-ին։ Ուրեմն մենք պետք է այն բովանդակությունը, որ կա Perfect-ում, մեր ձևով փորձենք նույնպես ներկայացնել։ Եվ մենք տեսնում ենք, ես արդեն մի քանի շաբաթա, որպես հիմնական խնդիրներից մեկը նաև դիտում եմ այն փորձագետների հարցազրույցները եւ քննարկումները, որոնք այսօր ձևավորում են պատկեր աշխարհի մասին, Հայաստանի քաղաքականության մասին, եւ գնալով այն բովանդակությունը, որ իրենք տարածում են, շատ նման է Perfect-ի բովանդակությանը։ Շատ, այսինքն տարբերությունը անընդհատ փոքրանում է։ Մենք կարող ենք ասել, որ բավականին մեծ տոկոս քաղաքական հաղորդումների նորմալ լրատվամիջոցների իջնում է եւ կամաց-կամաց հասնում է Perfect-ի բովանդակության։ Կներեք, իրենք գործընկերն են, որ այդ առումով ինչ որտեղ միգուցե քննադատաբար եմ, քննադատական է հնչում իմ խոսքը։ Եվ որն է լուծումը, կարծում եմ դա ամբողջ աշխարհի համար է միակ լուծումը, առավել եւս փոքր շուկա ունեցող երկրների համար, առանց հանրային ռեսուրսների, առանց ծախսերի, որը կիրականացվի պետությունը, բարեգործական կազմակերպությունները, որոնք նպաստելու են շուկայի բացասական ազդեցությունների, ազատելու են շուկայական բացասական ազդեցությունների լրատվամիջոցներին, առանց այդ ռեսուրսների հնարավոր չի լինելու մեծացնել որակյալ լրատվամիջոցների սեգմենտը։ Միայն շուկայի շնորհիվ, միայն անկախ լինելու ֆինանսապես շնորհիվ նրանք չեն դառնալու ավելի ազդեցիկ։ Դա միայն Հայաստանի համար չէ։ Ցավոք, այս տեխնոլոգիաների զարգացումը բերում է նրան, որ շուկայից որակյալ բովանդակության համար փող ստանալը հնարավոր չի լինել, որտեղ մարդիկ քեզ չեն վճարելու, իրանք կգտնեն անվճար տեղեկություն ստանալու հնարավորություններ, քեզ չեն վճարելու, հա, այո, բայց անվճար կլինի։ Ուրեմն դրա մասին պիտի լինի մտածի պետությունը, դրա մասին պիտի մտածի հանրությունը, դրա մասին պիտի լինեն, չգիտեմ, տարբեր դոնոր կազմակերպություններ, եւ այդ ուղղությամբ միայն հստակ քաղաքականություն, շուկայական ինդուստրիալ քաղաքականություն մշակելու միջոցով պետությունը, եթե մտածված է այսօրվա խնդիրներով, պետք է մտածի այդ ուղղությամբ։ Պետությունը մտածի ներողություն, դինս արկեն, ինչ են, ինչ նկատի ունեք պետության մտածած պետությունը ֆինանսավորի, թե ուղղակի քաղաքականություն։ Եվ ֆինանսավորի եւ ձեւավորի պայմաններ, չգիտեմ, արտոնություններ, եթե պետք է, այն լրատվամիջոցների համար, որոնք պատրաստ են որակյալ տեղեկություն տարածել եւ հասցնել հասարակությանը։ Դրա այլ ընտրանքը պաստորին չկա, դա չի նշանակում, որ չպետք է օգտագործել շուկայական հնարավորությունները, բայց դրանք բավարար չեն լինելու երբեք։ Դրան լրացուցիչ պետք է լինի հոգացություն հանրային կառույցների, պետականից սկսած մինչև, չգիտեմ, մասնավոր բարեգործական։ Իսկ որոշակի չափորոշիչներ պետք է լինի պետությունը, որ սրան դիճարեմ, սրան չէ։ Եվ ինքը օրենսդրությունը, քաղաքականությունը այդ ոլորտը պիտի բարենպաստ լինի որակյալ բովանդակության։ Նկատ ունեմ, լիցենզավորման ինչ որ բան պետք է լինի։ Ոչ, ոչ, դա ոչ սահմանափակ։ Ես սերվից էի գալիս դրա։ Ոչ, ինձ տվեցի դա։ Խնդրեմ, միայն հրախուսման միջոցով։ Հասկացա։ Դուք ինձ հարգանք։ Մենք հարգային ախտանում։
ես ուղղակի ուզում էի շարունակելով պան Նավասարդյանի ասածը, մի այսպես հարց ուղղել իրեն, բայց մինչ այդ ուզում եմ ասել, որ ես կողմ եմ այդ գաղափարին շատ մի մեծ բայցով, դրա համար մենք դեռ պետք է ունենանք այդ անկախ, իսկապես անկախ, անաչար և հանրության վստահությունը և մեդիադաշտի վստահությունը վայելող մեխանիզմ օղակներ, որոնք այդ ձեր նշած արտոնությունները չեն հատկացնի յուրայիններին, դա շատ լուրջ և մի այլ թեմա է։ Հիմա ուղղակի ուզում եմ արձագանքել պարոն Նավասարդյանի հնչեցրած մտահոգությանը, որ երբեմն փորձագետներ են այսօր ուրեմն եթերում հայտնվում, որոնց խոսքը միգուցե այդքան էլ արժեքավոր չէ, միգուցե այդքան էլ մասնագիտական առումով կարևորման արժանի չէ։ Ես ինչպես նշեցի իմ խոսքում, մեդիան դա հասարակության հայելին է։ Դա մեդիան հասարակության հայելին է, պարոն Նավասարդյան, տվեք մեզ լավ փորձագետներ, կոմպետենտ փորձագետներ, պատրաստված փորձագետներ։ Մենք փորձում ենք, մենք ասելով, ես այստեղ բնականաբար մեր անունից չեմ հանդես գալիս, դուք ինձանից լավ գիտեք, որ այդպիսի շրջանակների գերակշիռ մասը այսօր գերադասում են ընդհանրապես չխոսել, որևէ բան չասել, որովհետև մարդիկ չեն ուզում դառնալ ատելության խոսքի թիրախ, մարդիկ չեն ուզում գալ հայտնել իրենց կարծիքը և դրա դիմաց իրենց սոցիալական ցանցերում արժանանալ ամենաահավոր լուտանքների։ Դուք գիտեք, որ Factor TV-ն իրականացնում է ատելության խոսքի դեմ արշավ, և մենք մեր բոլոր սոցիալական հարթակներից հեռացնում ենք ատելության խոսք պարունակող մեկնաբանությունները, դա հսկայական ռեսուրսներ տանող գործընթաց է մեզանից, բայց մենք որոշել ենք, և նաև մեր դիտումների հաշվին է, ինչ-որ չափով լսարանի կրճատման, բայց մենք որոշել ենք, որ դա արժի և գնացել ենք այդ քայլին։ Ուզում եմ ասել, որ կիսում եմ ձեր մտահոգությունը, բայց ևս մեկ անգամ մեդիան դա հասարակության հայելին է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Կա այլ կարծիք ավելացնելու, հավելելու խնդիր, ընտրեմ։ Հա, ես ուղղակի ասեմ, որ այսօր ես գնալու եմ դասական երաժշտություն լսելու, և համոզված եմ, որ այնտեղ չեմ լինելու, ասենք, ռապիզի սիրահարները, Բրամսն նրանք չեն լսի։ Եվ սովորաբար բոլոր ոլորտներում կան բաներ, որոնք որ ավելի նեղ շրջանակներին են հետաքրքրում, և կան բաներ, որ լայն շրջանակների համար է։ Հիմա ես համոզված եմ, որ հետք ամենևին էլ բոլորը չեն բացելու և չեն նայելու այն պարսպատճառով, որ իրենց ուրեմն հետաքրքրում է ավելի շատ ձեր գովազդած այդ թիվին։ Հետքով կարող եմ հետաքրվել այն ժամանակ, երբ որ ասենք Արմեն Սարգսյանի վերաբերյալ այդպիսի սենսացիոն բացահայտում եղավ, և այդ դեպքում կարծում եմ, որ այդ օնլայն հեռուստաընկերության մասսան էլ միանգամից կգնա այնտեղ, որտեղ դա հնարավոր չի սենց վերամերպած չնայել։ Բայց այստեղ ուրիշ բան կա, որ հետքը երբ որ ասում է, որ ԱԵՍ սահմանամերձ գոտում փոխհրաձգություն է եղել կամ բակոցվել այսինչ գյուղը, իմ համար ավելի հիմնավոր է, և կուզենայի, որ հետքը այդպես էլ շարունակեր աշխատել, որ իմ համար ավելի հիմնավոր է, քան երբ որ ԱԱՑ-ն ասում է այդպիսի բան դա ապատեղեկատվությունը, և իմ չարոց այդ թեմանով, թեմայով դատական գործը շարունակվում է, անկախ նրանից դատավորը ինչ կորոշի, ինչ չի որոշի, հետքին կհասկանա, չի հասկանա, ԱԱՑ-ին ուրեմն կսատարի, բայց իմ համար ակնհայտ է, որ այդ ռմբակոծությունը եղել է, հետքը ճիշտ է, ԱԱՑ-ն սխալ։ Մանավանդ, որ այն ժամանակ նաև պաշտպանության նախարարությունը հաստատեց և այն։ Ուզում եմ ասեմ, որ որակյալ լրատվամիջոցի լսարանը կարող է լինել և քիչ, և դա աշխարհով մեկ է, այդպես տաբլոիդները, դեղին մամուլը և այլն սովորաբար ավելի մեծ լսարան են ունենում, ինչպես և ասենք ռապիզը, հա, և չնայած իրանք ամեն մեկը իրանց դերը ունեն, դեղին մամուլը իր շատ կարևոր դերը ունի, ուրիշ բան է, որ լսարանը պետք է հասկանա, որ սա այդպիսին է, համապատասխան վերաբերմունք ունենա և այլ։ Բայց ինձ չի զարմացնում, թե ինչու որակյալ լրատվամիջոցները քիչ լսարան ունեն։ Հասկանալի է, որ որակյալ լրատվամիջոցներով օգտվում են առավել կրթված, առավել սոցիալապես ակտիվ
միգուցե դուք քաղաքականապես ակտիվ եւ այլն։ Ու շատ կարեւոր է, որ գոնե այդ որակյալ փոքրաթիվ որակյալ մամուլը այսպես ամբրափնվի եւ հնարավորինս զարգանա։ Այս առումով բարիսի ասածը, որ պետական աջակցությունը որակյալ լրագրությանը, պրոֆեսիոնալ լրագրությանը շատ կարևոր է։ Տասնամյակների ընթացքում մոտեցումը պետական աջակցությանը փոխվել է։ Առաջ, եթե որևէ մեկը պետությունից փող էր ստանում, ասում էին՝ լավ, всё, արդեն սրանք ուրեմն ծառայում են իշխանություններին եւ այլն եւ այլն, բայց կան նոր մոտեցումներ, նոր չափորոշիչներ, երբ պետությունը կարող է տալ հարկային արտոնություններ, տալ պետությունը կարող է ֆոնդ ստեղծել, որի մեջ ինքը չի կարող մտնել եւ որևէ որոշում իրավունք չի ունենում կայացնել, թե ում տալ, ում չտալ։ Չափորոշիչներ են մշակվում, որոնք որ համաձայնեցվում են լրագրողական հանրության հետ եւ այլն։ Եվ մենք հիմա իսկապես դրա անհրաժեշտությունը ունենք։ Որակյալ լրագրությունը պետք է ստանա իր սատարումը եւ որակյալ լրատվությունը պետք է իր այդ ավտորիտետը, հեղինակությունը պետք է բարձրացնի։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, կարծում եմ հետաքրքիր քննարկում ստացվեց, անդրադարձանք են հիմնական խնդիրներին, այս վերջի մոտեցումը իհարկե իմ համար մի փոքր նորություն էր, և նորությունները նաև, որ պարոն Նավասարդյանը առաջարկեց պետական աջակցության տեսանկյունից, բայց որտեղ մշտապես այս մի 10-12 տարին ես լսել եմ հակառակը, որ տարբեր մեր գործընկերներից, որ պետական աջակցությունը կամ պետության ֆինանսավորումը հարցեր կարող են առաջացնել, բայց ամեն դեպքում իհարկե ստացված իրավիճակը թելադրում է նոր մոտեցումներ, նոր լուծումներ։ Այո։ Պետությունները գուցե ուրիշ եւ այլ եւ այլ։ Շնորհակալ եմ։ Մենք քննարկեցինք մեդիան թիրախում, ինչպես վերականգնել ԶԼՄ-ների նկատմամբ վերահսկողությունը, վստահությունը, եւ մեր քննարկման բանախոսներն էին Աշոտ Մելիքյանը, Բորիս Նավասարդյանը, Քրիստինե Բարսեղյանը, Արևիկ Սահակյանը, Դավիթ Ալավերդյանը։ Այս խնդրում անջատել։ Ահա։ Միջոցառումն իրականացվում է հանուն հավասար իրավունքների կրթական կենտրոն ՀԿ-ի և աջակցություն քաղաքացիական հասարակության հանուն բարեփոխումների վրա ներգործության ծրագրի շրջանակում։ Շնորհակալություն, միջնորդ հանդիպում։